Amerikuli peplis sati namdeg, snari sakutari mosakhleobis cinamdeg, momtsamlovis sitkhe, tsalenjikhis adglobruma, khelisuplebam kartuli otsnebis momkhreta shekrebis adgilze gamoiqena. Mamnebloba chadenulia sursatis uvneblobis samsakhulis automankanit, vinarian adamianebi, vints tavsuplebas adlavs khalkhis shekrebis adgilze, momtsamlavi nivtiereba gaushvas. Ert-erti madgani tsalenjikhis rayonis adgilobruvis shemtsamleli Leni Mkvaratskhelia, man dges 10 adamiani motsamla. Ալենջիխիս մունիցիպալիտետի սոպել ջգալշի կարտուլի ոտնեպիս մաժորդար դեպուտատովիս կայնդատիս մոսախլայուբաստան շեխվադրա ամերիկուլի պեպլիս շեմցամլավի խսնարիս շեսխուրեպիտ դասրուլդա։ Սպեցիալ ուրմա ավտոմոբիլ մաստորեդի Իղո դաշինեբա, դա չոյնի շեց ամբլու ալբաց, շեք ուզամբլես բատոնեբա, միսկի արեսի միտրու ասետի գոնիզիրեպեպիս չատարեպիս, պիրիքիտ, խաղս, ամծարեպեպ։ Սատաց շեքրեմի սատգիլի գոմ, մոսախլո� Ամերիկուլի պեպլի շեսացամլի պրեպարատիտ աթի այդամիանի մոյի ծամլա, իսինի թավրուս խոյված դա թվալեպիս ծվասուչի վիան։ Համեցխո թավրուս խոյվա, պլիուսմակասը խելիցվա, թվալեպիսի ծվավի գրձենի։ Մողթարդան տակավշիրեպիտ սպեցիալուրի գանցխադեպա սուրսատիս ուվնեբլոբի սամսախուրմա գարվցելա։ Մատիտքմիտ գեգմուրի շեց ամլի շեսախեպ ադգիլոբրույով սինպորմացիած ինադգիտ միածոտես։ Գանցխադեպիս մի խետույիտ մոսախլոբիս Կարտուլի ոտնեպիս դազարալեպուլի մխարդամ ճերեպիս գանցխադեպիս թու ադրե խելի սուպլեպա մատ դասաշտելատ խուտի անեպշի գամոց գոբիլ ակտիվիստեպ սիխենեպ դա ախլա ախալ մետոց միակնա։ Ուչվեն է սոպլոս ես կադրեպի, տա կալամի ուղտեպա վինարի սաղակաշուլ